Հայաստանի Հանրապետական կուսակցության կանոնադրության համաձայն համագումարը պետք է ընտրի կուսակցության մշտական գործող ղեկավար մարմին, գործադիր մարմին։ Առաջնորդվելով մեր կուսակցության կանոնադրությամբ, կուսակցության գործադիր մարմնի համար սահմանված լիազորությունների և պարտականությունների իրականացման, ինչպես նաև կուսակցության ղեկավարման արդյունավետության ապահովման սկզբունքներով առաջարկում եմ գործադիր մարմնում ունենալ 20 ներկայացուցիչ, ունենալ 20 անդամ։ Մեր գործադիր մարմնի անդամների թիվը 17 էր, հիմա առաջարկում ենք մի քիչ ավելի ընդլայնել և այն դարձնել 20 հոգիանոց։ Կան այլ առաջարկներ։ Չկան։ Կար։ Չկար։ Այդ դեպքում խնդրում եմ քվեարկել, ովքեր կողմնակից են, որպեսզի գործադիր մարմնի կազմում ունենանք 20 ներկայացուցիչ, խնդրում եմ քվեարկել։ Կողմ։ Խնդրում եմ թողնել։ Դեմ, ձեռնպահ չկա։ Նկատի ունենալով Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, ՀՀԿ գործադիր մարմնի անդամների ընտրությունը պետք է կազմակերպել փակ քվեարկությամբ։ Օգտվելով համագումարի պատվիրակ լինելու իրավունքից, ինչպես նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ համագումարը ինձ գրանցել է որպես ՀՀԿ նախագահի թեկնածու, ով պետք է ընտրվելու պարագայում աշխատի համագումարի կողմից հավանության ստացած գործադիր մարմնի կազմի հետ, առաջարկում եմ փակ գաղտնի քվեարկության դնել հետևյալ անձանց հարցը, անձանց ընտրության հարցը իհարկե։ Աբրամյան Տիգրան Հրանտի, Աշոտյան Արմեն Գևորգի, Աճեմյան Կարինե Խաչիկի, Ավագյան Կարեն Կառլենի, Բաղդասարյան Վահրամ Վաղենակի, Դանիելյան Հենրիխ Արթուրի, Եսայան Մարգարիտ Հենրիկի, Զաքարյան Արտակ Բորիսի, Թադևոսյան Ռուբեն Հրաչիկի, Լալայան Մուշեղ Արծրունու, Հարությունյան Դավիթ Էդոնիսի, Հարությունյան Արմեն Գեղամի, Համբարձումյան Դավիթ Մհերի, Մարգարյան Տարոն Անդրանիկի, Մամիջանյան Հայկ Ռուբենի, Մինասյան Գագիկ Ենգիբարի, Մկրտչյան Աննա Արայի, Նիկոյան Սամվել Պարգևի, Շարմազանով Էդուարդ Հովսեփի, Պողոսյան Շուշաննա Սամվելի։ Կան այլ առաջարկություններ։ Ես ընթերցեցի 20 հանրապետականների անուններ, ում բոլորդ ճանաչում եք, դրա համար չներկայացրեցի ըստ շրջանային կամ մարզային կառույցների։ Չկան այլ առաջարկություններ։ Շատ լավ, եթե չկան։ Հարգելի պատվիրակներ, Հանրապետական կուսակցության նախագահի և Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ։